Մարինկա Խաչատրյանը ամենաակտիվ հայ հայտնիներից է։ Դերասանուհին և ակտիվ նկարահանումների փուլում է և իր առօրյան է ներկայացնում Instagram-յան էջում։ Դերասանուհին իր Instagram-յան էջի ստորիս հատվածում հայտնել է, որ վերսկսել է իր մարզումները։ Նա մարզասրահից լուսանկար է հրապարակել, որն առաջարկում ենք դիտել այս պահին։ Ներկայացնում ենք նաև մի քանի այլ լուսանկար։